Good job, Salvation. God bless you. Good job. Խաղաղություն բոլորիդ։ Աստծո խոսքի մեջ գրած է ամեն շունչ ունեցող թող փառք տա Աստծուն։ Ամեն շունչ ունեցող։ Այն ու մի քանի հոգի շնչում են, մնացածները լավ խաբար չեն, շնչում են թե չէ։ Զադիկը որորն է, մյուս շաբաթ, հա? Next week. So մյուս շաբաթ կբերեք ձեր ուտելիքները ու կտակ ինձ։ Anyway, մյուս շաբաթ այդ Passover-ի մեծ ստեղ բաներ կսարքենք, որ ովքեր որ ծանոթ չեն, սովորեն կոնկրետ, ես միշտ ասում եմ Passover, Փեսախ, որտեվ դա ավելի ճիշտ անուն է, քան թե Զադիկը։ Զադիկը մի քիչ ստեղծած անուն է ու լավ չի հնչում, ինձ դուր չի գալիս։ Ես մի քանի հայտարարություն անեմ ձեզ Աստծո ժողովուրդ ու այսօր կշարունակենք նորից խոսալը արդյոք մարդը ճշմարտությամբ Քրիստոսին ընդունելա թե չէ։ Եթե հա, ոնց դա պետք է մենք ստուգենք։ Ու դու ինքդ պետք է քեզ ստուգես, տեսնես դու ճշմարիտ Աստծուն ընդունել ես թե չէ։ Սո գնանք հայտարարությունների։ Ամսի 27-ին ես հրավիրել եմ մարգարեների, որ գան, դա լինելու է 1:30։ Եթե կուզեք, կարող եք գաք։ Տոմսերը մեր ժողովրդի մարդը 1000 նամ ձրի so չենք charge-ան, it's free։ Ուղղակի ես կողներդ կկայնեմ, եթե լավ սենց ընտիր մարգարություններնի, ընդ այդ վաղտ արդեն բիլ կանենք ձեզ։ So 27-ին հիշեք, եթե կուզեք գաք, եկեք, դե այն մյուս ամիս էլ իհարկե Ռամիրեսը ունենք մի նորից ծրագիր իր հետ։ Ռեգուլյար աղոթքների օր ունենք, եթե չգիտեք, չորեքշաբթի օրը ստե աղոթքի օր կա, շատ լավ կլի որ գաք ու աղոթք կանեք եկեղեցու համար, որտեղ 6 րոպեին չգիտենք, ստեղ ենք գնալու թե գնալու ենք, մի հատ տեղ ենք ճարել, որ Հենրին է այդ գործն անում, hopefully որ կմնանք ստեղ, բայց եթե չգնանք, այնտեղ էլի գլենդել է, շատ լավ տեղ է, ուղղակի parking չունեն, պետք է մի քիչ քշեք։ Լավ կլի ոտով գաք, համ exercise կանեք, համ էլ բենզինի փող չեք տա, էլի։ Anyway, եթե թահանգայց ես գալի, հեծանվով արի։ Եթե գլենդելով կարաս քայլելով հանգիստ մի ժամ շուտ հելնես։ Իսկ եթե Սանտա Կլարիտով արդեն չգիտեմ էդի ոնց ալելու հետի։ Մի քիչ լավ չի դե վիճակը։ But anyway, այնտեղ ուղակի մերը կլինի Աստծո ժողովուրդ, մենք այնտեղ շատ լիքը ծրագիրներ կանենք։ Իմ մտքիս մեջ բաներ կա, որ կուզեմ անեմ, բայց ստեղ չեն թողում։ Ու ցավոք սրտի արդեն 12 տարի ստեղ ենք, limited բաներ ունենք։ So մի քիչ խիստ են, ամեն ինչի նայում են, խոսում են վրներս, այս կողմեն կողմ, որ իրանց իրավունքն է, իրանց շենքն է, բայց այնտեղ որ գնանք մերն է լինելու, լրիվ մերն է։ Կարանք կռշի վրա օրինակ մար խորոված անենք հայկական ու ուտենք։ Right, Henry? Yes, sir. You see, he likes that. Right? Yeah. So մերն է լինի, ինչ կուզենք կարանք անենք։ Օրինակ Tiffany-ն կարա վառի շենքը պրինցիպի։ She can burn the church. Anyway, yeah. So որ քոնն ինչ ուզում ես անում, բայց որ քոնը չպիք դժվար է։ So դա կլինի մեր հայտարարությունները։ So սպասեք լավ լուրի, լավ կլի ստեղ մնանք մի քանի տարի էլ, արդեն ամենից սարքել ենք, դժվար ալնելու գնանք այնտեղ, որ մտածում եմ պետք է գործ անենք, հեչ հավես չունեմ։ Որ տարիք մեծանում այլ չես ուզում գործ անես, right people։ Դեստե երիտասարդները արդեն ծնված չեն ուզում գործ անեն, բայց ես խոսում եմ այն որ 5 ժամանակ են ծնվել։ Ասենք մի 50 տարի առաջ 50 մի քվա երեխեքը հենց առավոտ արտանում են ոնց ես լավ չեմ ինչ ա եղել հոգնած եմ նոր հելար so չգիտեմ հլա տեսնենք ինչ ալելու հիմա գանք այսօրվա քարոզին ես բաներ կա կսովորացնեմ ձեզ Աստծո ժողովուրդ մենք անում ենք այդ Q&A մի հատ տենց ծրագիր ունենք որ ամեն Կիրակի
կամ շաբաթ օրը անում ենք եւ հարցեր են տալիս, հարցեր կա շատ վատ հարցեր են, մեկ չգիտեմ ինչ մտածեմ այդ հարցերի վրա։ Օրինակ երեք հարց տվին, ասին ով է որ ծառայողնա մեղ գործ է։ Ձեւ հարց չկա։ Այսինքն ես ինչ իմանամ ով է մեղ գործ է, որ ծառա, ասում Մովսեսը չի եղել։ Ինչ իմանամ Մովսեսը առաջի ծառայողն է, թե չէ։ Մովսեսից առաջ մի լիքը ծառա Ինաքն է եղել, Մաթուսան, այնց լիքը մարդիկ են, ասում ով է մեղ գործ է։ Շատ գիտեմ, գնա իրանց հարցրա։ But anyway, դժվար է, ասենք հարցեր կան ուղղակի ցենց չի լինում պատասխանել այդ հարցին կամ գույցու չգիտեմ ոնց են էդի ստեղծում այդ հարցերը բայց հարցեր կա պատասխան չունի կամ էլ որ հարցը տալիս են պատասխանում ես ես նայում են երեսիդ այդ ինչ պատասխան է դե քո հարցի տվածի պատասխանել է տալելու so մեկ ասենք եղել է մարդիկ ինձ հարցեր են տվել ասել եմ բայց դու կարաս այդ պատասխանը մարսես բա ինչ այդքան խորն է ասում ավելի վատ կարող ես փչացնել էլ այսպես հարբած տուն գնաս հարցեր են տալիս, որ մի քիչ դժվար է անգամս պատասխանելը։ So այսօր բաներ կա, որ ձեզ կսովորացնեմ, կուզեմ ուղղակի additional իմանալ, երբ որ Աստվածաշունչ եք կարդում, օրինակ ասենք հայերենից հետո միշտ ինձ հարցնում են, օրինակ, այս ինչ է նշանակում, այն ինչ է նշանակում, կարդում են գրքեր, ասենք Ղևտացիներն ես կարդում։ Ամենաբարդ գրքերից մեկն է Ղևտացիները։ Կարդում ես ու մոլորվում ես մեջը։ Քանստետ եք Լևիդիկեսը կարդացել։ Մտնում ես ու մի անգամ Ռիտան մի տարի մեջը մնացել էր։ Մի օր եկավ պրծա, ասա մի բան հասկաց, որ չէ, ասում ես չիմացա որտեղ էի։ Շատ դժվար է Ղևտացիները հասկանալը, եթե չգիտես ինչի մասն է խոսում Աստված։ So պետքա ոնց որ մի քիչ այդ այ օրինակ մի հատ հասարակ մի հատ օրինակ բերեմ։ Let me have page 2 and then we're going to actually read Proverbs 30 verse 2. Ուզում եմ մի հատ սրա վրա մի հատ բան ձեզ սովորացնեմ։ Տեսեք ինչքան խորն է Աստվածաշունչը, դժվար է հասկանալը։ Let's go to Proverbs 30. Okay, ուզում եմ սանայեք Աստծո, դուք Ամերիկա եք ապրում, լավ կլի ամերիկյան լեզուն հասկանաք։ Այն տատի պապին հիշում եք, որ գնում է բան շաքարավազելու, thank you for helping me. Yeah. Ասում եմ մարդ, այս 20 տարի Ամերիկա ենք ապրում, այս մեր հարևան սևականը հայերը խոսալ չսովորեց։ Հիմա մենք հայերս խելացի ազգ ենք, ամեն, չէ՞։ Մի հատ եմ ասում, մեր հայերս խելացի ազգ ենք։ Yeah. Այն մի անգամ, չգիտեմ, ում հետ ենք խոսում, հայերի մասն ենք խոսում, որ հայը ինչքան կարևոր ազգ է աշխարհի համար։ Լուկաշենկոն ասում է, մեր մոտ հայերը ապրում են ու ավելի լավ են ապրում, քան թե մենք։ Լուկաշենկոին գիտեք Աստծո ժողովուրդ։ Yeah, good for you guys. Ինքը միակ պրեզիդենտն է, որ COVID-ը չընդունեց։ Ու շատ է ճիշտ արեց։ Anyway, հիմա ուզում ստենայք Աստծո ժողովուրդ։ Ես ընդհանրապես սա կարդում եմ ու ձեզ ուզում եմ ցույց տամ սա ինչ է նշանակում։ Ասում է surely I am more brutish than any man and have not the understanding of a man. So իրեք հատ մարդ կա ստեղ։ Բայց որ դու կարդում ես, գիտես ուղղակի ինչ-որ մի մարդ, ինչ-որ մի մեկի։ So surely դա Սողոմոնն է։ Սողոմոնն ինքն է էսի գրել։ Ասում է ես ավելի հիմար եմ ու ապուշ եմ, ավելի մեղավոր եմ, քան թե any man, էդի Նոյան է, Նոյի մասն է խոսում, որտեղ Նոյը մեղ գործեց, or understanding of a man, էս էլ Ադամն է։ So բայց անունները չի գրում։ Դու պետք է ուղղակի գնաս, սովորես ու տենաս ինչի մասն է խոսում։ Բայց եթե դու կարդաս, արանքով կգնաս, Սողոմոնը ասում է ես ավելի հիմար եմ ու ավելի մեղավոր դուրս եկա, քան թե ասում է Նոյը կամ Ադամը։ Երկուսն էլ մեղք են գործել, բայց Սողոմոնի արածը ավելի վատ էր։ Դե արի եսի հասկացի, եթե չգնաս, ասենք, կենտրոնաս, դու պատմես էսի առակացի, մարդիկ կարծում ասում ինչ լավ գիրք է։ Առակացը մի նախադասության մեջ 20 հատ միտք կա, 20 հատ միտք։ Ու դու 20-ն էլ պետք է նստես սովորես։ Մի հատ տողի մեջ, մի հատ նախադասություն։ Կարդում ես ու մնում ես մեջը։ Ու կարող է 2 տարի սկսես ուղղակի կարդալը, վերջում է տենց է չհասկանաս։ Ինչի մասնախոս։ Այսօր ինչ որ ձեզ պետք է տամ Աստծո ժողովուրդ, սենց մի բան է։ Ամեն։ Hopefully համել կուզեմ որպեսզի որ կարդում եք հասկանաք։ So գնանք մի հատ նորից
հիշացնեմ ձեզ, let me have page 2 please։ Ստեղ բաներ կա, որ կուզեմ ձեզ սովորացնեմ, ինձ համար շատ կարևոր է։ So Փիլիպեցիների 1:11-ի մեջ իմիջիալոց հիշեք, որ Պողոս առաքյալը 14 հատ գիրք է գրել է Ռոմեացիներից մինչև Եբրայեցիների գիրքը, 14 հատ գիրք է գրել։ Ու օրինակ իմար Ռոմեացիներին, որ Պողոսը գրում է, այդ եկեղեցին ինքը չի հաստատել։ Այնտեղ եկեղեցի է հաստատվել ինչ որ անձանց կողմից, եւ Պողոսը իմանալով, որ իրանք այնտեղ ինչ որ եկեղեցի կա, իրանց նամակ է ուղարկում։ Եվ եթե դուք կարդաք այդ նամակը կտեսնեք, որ ծանր նամակ է ուղարկում ռոմեացի ապրող Gentile քրիստոնյաներին։ Այնտեղ ասում է, թե ոնց պետք է մենք քրիստոնեության հետ վերաբերվենք։ Իսկ եթե մենք գնանք Եբրայեցիների գիրքը, արդեն Եբրայեցիներն է դիմում ու իրանց ստիպում է, որ օրենքը ճիշտ ձևով մատակարարեն, ոչ թե հիմար ձևով։ Այնտեղ ինքը բացատրում ասում է, նայեք, այս բոլոր մարդկանց, որ դուք ճանաչում եք, հին ուխտի մարդիկ են, բոլորն էլ հավատքով են օրենքը կատարել, ոչ թե հավատքից դուրս։ Աբրահամն էլ, Իսահակն էլ, Մովսեսն էլ, բոլորը հավատք են ունեցել։ Որովհետև կաթոլիկ եկեղեցին միշտ սովորացրել է մարդկանց, որ հին ուխտի ժողովուրդն ու մենք տարբեր ենք։ Իսկ ես կասեմ, որ այդպես բան գոյություն չունի։ Նրանց հետ էլ է Սուրբ Հոգին աշխատել, մեր հետ էլ է Սուրբ Հոգին աշխատում։ Նրանց հետ էլ է Սուրբ Հոգին եղել, մեր հետ էլ է Սուրբ Հոգին եղել։ Ճիշտ է, որ Սուրբ Հոգին մեր հետ է բնակվում, այդ ձևով նրանց հետ չի եղել, բայց մարդիկ կան, որոնք ունեցել են առանց Հիսուսի հարություն առնելու։ Օրինակ Դավիթը գիտեր, որ փրկության գաղափար կա, ասում է restore my joy and my salvation։ Դու որտեղից գիտես, որ կա joy ու կա salvation։ Էդի մենակ Սուրբ Հոգին է, որ մտնում է ներսդ ու քեզ այդ ուրախությունը եւ այդ փրկությունը ապարգևում է։ Մովսեսն ասում է, նա որ կբնակվի այն գաղտնի տեղը։ Այդ գաղտնի տեղը մենակ կարա մտնի այն մարդը, ով որ Սուրբ Հոգի ունի իր մեջ։ So Մովսեսը անգամս դա ունեցել է։ Սամոս 91-ը Մովսեսի գիրքն է։ Ու ինքը գրում է, նա որ կբնակվի այդ գաղտնի տեղը։ So գաղտնի տեղ կա, որ ասում է կենթանիները, գազանները, թռչունները, խոսում է դևերի մասին, ասում է չեն կարա գան ու գտնեն։ Դրա համար ձեր աղոթները պետք է convert եղնի այս վիճակով, ոչ թե։ So եթե դուք նայեք կտեսնեք, որ Պողոսը 14 գիրք է գրել, ամեն գրքի մեջ ինքը sense տարօրինակ ձևով ներկայացրել է իր միտքը ու մարդկանց սովորացրել է, թե ոնց պետքա քրիստոնեության վարվենք։ So հիմա գանք ստեղ։ Առաջինը, եթե մենք կարդանք, հենց ինքը Պողոսը Ռոմեացիներին ասում է, որ Հիսուսին դուք ոնց եք ընդունել, դուք ռոմեացիներ, հավատքով եք ընդունել, թե ջհուդների ստիպված ձևով եք ընդունել։ Որտեղ այն ժամանակ երկու պատերազմ կար։ Իսրայելցիք ասում են, դուք պետք է ընդունեք Հիսուսին, բայց եւ Մովսեսի օրենքն էլ պետք է կատարեք։ Մովսեսի օրենքը որն էր, տղաները պետք է թլպատվեին։ Իսկ աղջիկները պետք է անցնեն այդ իրանց բոլոր շրջանակների մեջ։ Եթե ձեր այդ բանը սկսում է, պետք է 21 օր փակվեիք, մնայիք տան մեջ ու դուրս չգայիք։ Իսկ ամենից սակը 21 օր պետք է տունը մնայիք։ Իրանք չունեք դուրս գայիք։ Եթե դուրս գայիք, պետք է քարկոծվեիք։ Դե ինչ ծանր է եղել օրենքի մեջ։ So դուք փաստորեն տարվա կես ամիսը տան մեջ փակված եք եղել։ Անդեի կանայք։ Praise Jesus, տղա չկա, ասի հալելույա։ Ոչ քշող կա, բայց կանակ չքշեն, ինչքան հետարքիր կլի այստեղ։ No, I'm just kidding. I'm just kidding. Anyway, այդ անեկդոտը գիտեք, տղան 40 տարեկան է, սենց դուռը բացում, ասում է, «Պապա ջան», ասում է, «մի հատ հարց տամ, էլի, այ եփ պետք է ես կարողանամ առանց քո իրավունքի, առանց մամայի իրավունքի, ինչ ուզեմ անեմ»։ Սենց հերը մտածում, տղա ջան, ասում է, «Հետ գնա, հələ ես ատե չեմ հասել»։ Հələ մամա իրավունքից դուք չեմ եկել, էլի, հələ ես ատե չեմ հասել։ Բայց point-ը սենյա, որ պետք է հիմա գանք ստեղ։ Առաջինը Պողոսը Ռոմեացիների եկեղեցուն ուզում է ներկայացնել, որ դուք ոնց եք ընդունել Հիսուսին։ Օրինակ մարդկա կելանից ասում է, ես լողանում էի, and that's really stupid in my opinion, լողանում էի, մեկ է Սուրբ Հոգին եկավ ինձ վրա, I have a problem there. Really?
Սո Աստված սպասում է մտներ բաղնիկ, սապունը քսեիր վրեդ, այն որ աշկետ փակ չգիտես ով հետ է ու ապաշխարես, հա։ Պատկերացրեք, դուք գիտեք որ Սուրբ Հոգին այցելի ձեր հետ ինչ կլինի, դուք աշկերտն հետ կբացեք ու սկսեք լաց հեղնելը։ Այդ սապունն էլ հաստատ կմռմռացնի ձեր աչքերը։ Մի քիչ ռեալիստիկ չի, you know what I'm saying? Բայց մարդիկ ասում են, մենք է ստիպված հարգանքի կարգով ասում ենք, հա, փառք Աստծո։ Hallelujah. But so Պողոսն ասում է պետք է մեկը ձեզ խոսքը մատակարարի ու դուք պետք է ընդունեք։ Երբ որ ընդունում եք Հիսուսին Աստծո ժողովուրդ, նույն տարբերակը որ միշտ ասում եմ, ձեզ պետք է դուք իմանայիք Հիսուսի խոսքը ձեր մեջ ուժ ունի թե չէ։ Հիմա դուք ձեր կյանքին նայեք, ամեն մեկը մի հատ մասնագիտության տեր եք։ Ամեն մեկը մի հատ տեսիլք ունեք։ Այդ տեսիլքը հավաքվել ու ձեզ ստիպելա գիտության պատճառով։ Մեկը ուզում է բժիշկ լինի, մեկը ուզում է լոյեր եղնի, մեկը ուզում է դիվան քշի, կներեք որ տենց եմ ասում, մեկն ուզում է երգիչ եղնի, ով ինչ որ, բայց գիտությունն է, չէ՞ ստիպել, որ դրան հասնես։ So Հիսուսը սկզբից մարդու համար որպես գիտություն է։ Մարդու համար սկզբից գիտություն է։ 2000 տարվա պատմությունը չես կարա միանգամից կենթանացնես։ Մի քիչ դժվար է common մարդուն այդ ձև բան տալը։ So դրա համար Աստված գալիս է ու սկսում է համոզելը ու ներկայացրել մարդուն, որ Հիսուս կենթանի է։ Ինքը Հիսուսն ասեց, ես կգնամ, բայց ասма Սուրբ Հոգին որ գա, ինքը ձեզ կհիշացնի։ Հիսուսը երբ որ հարություն էր առել, հələ այս բանը պատկերացրեք, Հիսուսը հարություն առել։ Ու հիմա ինքը 40 օր մարդկանց նորից ասում էր, որ ես Հիսուսն եմ, ախպեր։ Ես Հիսուսն եմ, նայեք ձեռքերս ծակ, ոտքերս ծակ, չեն հավատում։ Չեն հավատում։ Մինչև Սուրբ Հոգին չեկավ, սրանք չեն հավատում։ Անկամս իր աշակերտները Աստծո խոսքի մեջ գրած է, որ չեն հավատում։ Իսկ Պետրոսը, գիտեք ինչ արեց Պետրոսը։ Ասեց ախպեր, ոնց որ այս ամեն ինչը սուտ էր։ Ես գնում եմ նորից իմ ձգնորսության։ Կարդացեք, Պետրոսը համարեց այդ 3 տարվա քայլը Քրիստոսի հետ համարեց ֆանատիկություն։ Վերջում գնաց սկսեց ինքը իր գործերին գնաց հետ իր այդ լոդկեքը հետ առավ, նավերը հետ առավ, ասեց ձուկ բռնելը, ասում է Հիսուս եկավ ու իրան հանդիմանեց։ Ասեց չեք ամաչում։ Ես 3 տարի ձեր հետ եմ եղել։ So Հիսուս ասում է եկավ ու իրանց հանդիմանեց, ջղայնացավ վրները, որ ինչի այսքան անհավատ եք։ Մարդու մտքի վրա աշխատելը շատ դժվար է։ Հեշտ չի։ It's not easy. Դավիթը Աստծո խոսքի մեջ գրած ասում է իմ շունչս հլա ասում է attached է այս աշխարհին, հլա կպած է այս աշխարհին։ Ասում է իմ շունչս հլա կպած է այս աշխարհին։ Մարդիկ պոկես այդ մարդուն աշխարհից մի քիչ դժվար է Աստծո ժողովուրդ։ So Հիսուսին պետք է սկզբից գիտությունով ընդունել, ճիշտը տենց է, որպեսզի այդ գիտությունն էլ կարողանա քեզ կամանց հրի ճշմարտության։ Եթե ճիշտ գիտությամբ, ճիշտ անալիզ արեցիր, մտածիր, որ այո Հիսուսը իր մարդիկ ասում են, հնարավոր չի 2000 տարվա մարդը կենթանի եղնի։ Մի քիչ չեն հավատում, չեն ուզում հավատան։ Բայց Հիսուսը իրականից կենթանի է։ Այդ մեր շունչն է, որ չի հասկանում։ Right? Օրինակի համար այսօր նկարում ես նկարը ցանկացած միտեղ, մերոնց ցույց եմ տալի, ասում է սարքել են։ Այմարդ իմ կամերայով նկարել եմ։ Այնքանը վատացել, ոչ մի բանի չեն հավատում։ Ասում են սարքած է։ Իմ կամերայով ես նստել եմ սաղեթի նկարել դրել եմ բանից մեջ։ Ինչն է սարքած, իմ կամերայով նկարել եմ։ Էլ մարդիկ անստեղ են հասել, որ ոչ մի բանի չեն հավատում։ So, հիմա ուզում եմ լսեք։ Առաջինը, եթե դուք ստեղ նայեք, can I have a little bigger to this part, please? This first part. So, առաջինը պետքա նրա ձայնը լսեք. Must know his voice. Եկեք կարդանք Հովհաննես 20. Մարիամի պատմությունը եկեք կարդանք ու սրա վրա մի հատ բան եմ ուզում ձեզ սովորացնել, որտեվ I think ձեզ շատ կետարքերի ու շատ կօգնի Աստծո ժողովուրդ։ Այդ ղևտացիների պահը, որ ձեզ ներկայացնում է, դա իմանալու համար։ Գնացինք։ 14-ից։ Հա։ Երբ այս ասաց, հետ շրջվեց ու տեսավ Հիսուսին կանգնած, սակայն չհասկացավ։ Մենք ուզում ենք 12-ից կարդանք, եթե okay, Հովհաննես John 20 Եվ տեսավ 2 հրեշտակների սպիտակ զգեստներով նստած այնտեղ, որտեղ Հիսուսի Եկեղեցիներ կան չեն հավատում, որ մարդը կարա հրեշտակ տեսնի։ Օրինակ դուք հավատում եք, որ կարա հրեշտակ տեսնեք։ Ես լիքը տեսել եմ։ Միակ բանը, որ չեմ սիրում, իրանց հետ չես կարա խոսակցության մեջ մտնես։ Չեն խոսում։
because the scripture says they are messengers. They're just messengers. Իրանք գալիս են, գործը անում են, ուսես նայում են երեսիդ. They don't talk. Եթե ասես ով ես, ոնց ես, արի բաժակ կոֆե խմենք. Nothing. Իրանք չեն խոսում, որտեվ երբ որ մեկը հարցրեց, ասեց, անունդ ինչ ասեց, իմ անունը քո հետ ինչ կապ ունի։ Հանդիմանեց իրան։ Ինչ ես անունս, քեզ ինչ։ That's rude. Օրինակ դու կլեք սուկ անեք, չէ՞։ Նա թազա օրենք կստեղծենք հրեշտակների վրա։ Ասում եմ, իմ քո հետ ինչ կապ ունի։ Համարդը հարցնում է, դու էլ տուր էլի։ Չէ, իրանք it's called serving. Minister, իրանք այտենց են։ Ինչ որ կարդում եք, իրանք այտենց են։ Իրանք այդձև էակներ են։ Okay, շարունակի։ Եվ տեսավ երկու հրեշտակների սպիտակ զգեստներով նստած այնտեղ, որտեղ Հիսուսի մարմինն էր դրված։ Մեկը գլխի կողմում, մյուսը ոտքերի։ Եվ նրանք ասացին նրան. Ով կին, ինչու ես լալիս։ Նրանց ասաց. Որովհետև իմ տիրոջը վերցրել են, ու չգիտեմ թե որտեղ են դրել նրան։ Երբ այս ասաց, հետ շրջվեց։ Why we stayed on 2014? I mean, she's been reading like for 20 minutes. Let's go to which verse are you? 15? 14. Still 14? Sorry about that, guys. Why are you reading so slow? I guess I'm tired. Երբ այս ասաց, հետ շրջվեց ու տեսավ Հիսուսին կանգնած, սակայն չհասկացավ, որ Հիսուսն է։ Հիսուսն ասաց նրան. Կին, ինչու ես լալիս, ում ես փնտրում։ Իսկ նա, կարծելով թե պարտեզբանն է, ասաց Տեր, եթե դու ես նրան վերցրել, ասա ինձ որտեղ ես դրել նրան, որպեսի վերցնեմ։ Հիսուսն ասաց նրան. Մարիամ։ Նա շրջվեց ու եբրայերեն ասաց. Ռաբունի, որ վարդապետ է նշանակում։ 17-ն է կարդա ու կանգնի։ Հիսուսն ասաց նրան. Ինձ մի մոտեցիր, քանի որ դեռ հորս մոտ չեմ բարձրացել։ Բայց դու իմ եղբայրների մոտ գնա ու ասա նրանց. Ես իմ հոր եւ ձեր հոր մոտ եմ բարձրանում։ Իմ Աստծո That's it. Yeah, իմ Աստծո հետ եւ ձեր Աստծո հետ, yeah. Okay, ուզում եմ մի հատ ստեղ բան ձեզ սովորացնեմ։ Երբ որ Աստծո խոսքը ընդունում եք ձեր սրտի մեջ, Մարիամի պես պետք է մի հատ քայլ արվի։ Հիմա ուզում եմ սա ձեզ մի պահ սովորացնեմ, բայց այս ընդհանուր process-ը ձեզ ուզում եմ սայլ տամ։ Հիմա պատկերացրեք Մարիամը գնացել է գերեզման, Հիսուսի մարմինը, դե գիտեն, ասենք այնտեղ էին դրել, ու հիմա մարմինը չկա, ինքը մարմինն է ման գալիս, դե հրեշտակներն ա տեսնում, հետո ինքը չի կարող ճանաչի Հիսուսին, Հիսուսին ա դիմում որպես խնամող, ասում է որտեղ է մարմինը, մի հատ ուղղակի պատկերացրեք այդ պահը ու Հիսուսը նայում է Մարիամին ու ասում է Մարիամ, անով դիմում է իրան։ Այդ պահին Մարիամը իրան ասում է ուսուցիչ ու վազելով գալիս է, որ իրան կպնի, հագանի, Հիսուսն ասում է ինձ մի կպիր։ Հիմա ստեղ մեծ խնդիր է առաջանում։ Ինչի է Հիսուսն ասում ինձ մի կպիր։ Ես ուզում եմ այս պատասխանը տամ, հետո սա կմեկնաբանենք։ Երկոց 3-ի մեջ Song of Solomon, let's go Song of Solomon։ Երբ որ դու ընդունում ես Հիսուսին, Հիսուսը դառնում է սիրեկան։ Ու դու պետք է անդադար իր մանգաս, մինչև գտնես։ Did you get what I just said? Կարդանք եկեք։ Song of Solomon 3։ Հետո սա կբացատրեմ։ I just want to give the next step. The next step ոնց իմանաս, որ դու իսկականից Հիսուսին ընդունել ես։ Song of Solomon. By night on my bed I sought him whom my soul loved. I sought him, but I found him not. So Մարիամը prophecy-ներ fulfill-անում։ Հենց ընդունեց Հիսուսին, պետք է սկսես իր մանգալը, like crazy. Գժված։
Ասում ման է գալ, տեղաշոր ոչ միտեղ էլ դու հանգիստ չունես քո կյանքիդ մեջ մինչև իրան չգտնես։ So Miriam was fulfilling the prophecy. Երբ որ Հիսուսին ընդունեցիր ճիշտ ձևով, ինքը այդ խոսքը քեզ հանգիստ չի թողա։ Կներեք մի հատ ուրիշ բանի հետ եմ ուզում համտամ, ոնց դրագից տեղն ասած, հա ուզում ես մի էդի հետ ես ուզում։ By night տեղերի մեջ էլ հանգիստ չունի։ Այսօր դու գնում եք քնում եք, չէ՞, բայց խոսքը որ քո մեջ է քեզ հանգիստ չի թողում, մինչև ճիշտ մարդուն չգտնես։ Look how strong that thing is. By night, he said, in my bed I saw him, but I found him not. So ինքը սկսում է տեղերի մեջ, տեղերը ամենահեշտ տեղն է Աստծուն գտնելու, բայց Աստված տեղերի մեջ չի։ Դու տեղերի մեջ մենակ կարաս գիտես, երբ աղոտ կանես, երբ որ հիվանդ ես։ Բայց երբ որ դու հիվանդ ես, տեղերի մեջ աղոտ կանելը սխալ է, այնպես եթե մեջքը ցավում է ու 51 տարեկան ես։ Բայց եթե ջայլ առողջ ես, go back to floor. Ոչ թե տեղի մեջ հենց պարկիր, ես մերոնց հետ որ մենք աղոտ կանելու, սաղ գմը չնած վագին մատ երկ ունենք գրածա people in Atlanta. Այս ցես դնում քնած սաղ քնած են, որտեղ տեղերի մեջ քնում ես։ Soon as you go to your bed, առաջի բան ինչա խռոցի ձենա գալիս։ Հեն ասում եմ ոնց էր աղոտ շատ ընտիր։ Ես 3 ժամ ընդ աղոտ է դու 3 ժամ քնեցիր։ Վագի դեպքում մի օր քնելա։ Մի օր այս սենց մնացել էր։ Ճիշտ եմ ասում վագ։ Ես մենք ժամը 8-ից սկսեցինք, առավոտ ժամը 10-ն էր, հեկա հլա վագը սենց էր։ Ես գիտի աղոտ կա անում։ Հիմա չէ, հիմա արդեն սովորելա որ չանի։ Հենց գմս հələ կարա հարագացրեք, քնելու տեղ չի։ Սաղ քնած են։ Հələ եղելա դռները փակել եմ, օրինակ աղբերս, դե չես կարող աղոտ կնես, դե Իրա փուճուր տղեն շատ nice ասում, պապա ջան, դու կարող գնաս ընդե քնես։ Իջել եմ ներքև ասում, չեմ կարող աղոտ կանեմ, ասում, ձենա հանում, խռսնում էր։ So տեղերի մեջ աղոտ կանելը լավ չի, բայց տեղերը ամենա-comfortable տեղն է մարդու համար։ Այդ միակ տեղն է, որ էլ ոչ մեկը քեզ չի զզվցնում։ Ճիշտ եմ թե չէ։ Անկամ ասա տեղ Աստված ասում է հելի ու ինձ գտի։ Ասեք ամեն։ All right, let's go to the next part. 2. Հիմա հելնում է տեղից։ I will rise now and go about the city, in the streets, in the broadways, and I will seek him who my soul loved. Արդեն սկսում ես եկեղեցիներ գնալը, մարդկանց տներ գնալը, հավաքույթների գնալը, պաշտամունքների գնալը, այնքան վատ է մոտդ, որ ընկել ես տեղ-ընդեղ Հիսուս ես ման գալիս. You're looking for Jesus. I go to the streets. I go to Broadway. That's the ministry. That evangelistները Broadway են գնում. Streets is where the small churches gather. Now you are looking for who? Your loved ones. Սիրեկան տես ման գալիս. Eli asma chikida. Next verse, please. The watchmen that go about the city found me, to whom I said, you saw my loved one. Watchmen-ը ճիշտ քրիստոնյաներն են, որի հետ է միշտ Հիսուս։ Եթե դուք ուզում եք Հիսուսին գտնեք, գնացեք այն մարդկանց մոտ, ովքեր որ Հիսուսի հետ connection ունեն, ոչ թե հավատք ունեն, connection ունեն. You will definitely find. Որտեվ եթե կհիշեք ցույց կտամ այսօր Հիսուսը նենց աղոթներ էր անում, որ կողի մարդիկ ասում են, «Վաու, այս տղեն գիտի ոնց Աստծուն գտնի, կարաս մեզ էլ աղոթ կանես սովորացնել»։ Ասում է Հիսուս աղոթք էր անում իր աշակերտների մոտ, աշակերտներն ասեցին, «Օ, մեր ու քո աղոթքը տարբեր է։ Մեզ կարող է ճիշտը սովորացնել, մենք է քո նման այտենց լավ այցելվենք»։ Next verse. It was about a little that I passed from them, but I found him whom my soul loved. Եվ որ Հիսուսին ընդունես, Հիսուսը երբեք չի թողա, որ իր հանդեպ դու անտարբեր եղնես։ Ոնց որ մարդ սիրահարում է, սիրահարված կաք? No? What happened? You guys never... Something wrong. Okay, սիրահարվել եք ձեր iPhone-ների վրա։ Պատկերացրեք կորելա։ Hi, where's the iPhone? Where's my phone?
Մարդդ կորի չես հիշի, բայց հեռախոսդ որ կորի հաստատ կմանգաս։ Ուրա հեռախոսս, ուրա։ That's exactly Jesus has to be for you. Այս ուր ենք հասել։ Henry, I wish you know Armenian, so bad. Mas մարդը մի շաբաթ չգատուն չես հիշում, բայց հեռախոսդ ոնց տես բան չկա։ Իսկ երեխաները առանց հեռախոսների չեն կարող ապրեն։ Մարդ ոչ թե միայն հացով կապրի, այլ հեռախոսով էլ։ Right back. Լսեք, մի անգամ սարերն էի գնում, ճիշտ ասած, ես չգիտեի, որ գեմ խաղալը այդ հիվանդությունները առաջացնում, երեխեքի ուղեղը փչացնում այս կոմենկում։ Երեխեքի սարքումը հիմար։ Որտեվ ես այն ժամանակ այդքան վերասենք խելացի չէի։ Սովորական տղա էի իմ համար։ Ինչ ով ինչ ասում էր, ասում են արեք անենք։ Սկսեցի կարդալը մարդու ուղեղի մեջ միլիոնավոր սելեր կան։ Մեռնում են, օրվա մեջ 2000-ը մեռնում է։ Ռեգուլար ոչ մի բան չանես։ Մենակ կինդ քեզ նայ մի քիչ բարկանաս, մի 5000 մեռնում է ոտի վրա։ Պոինտը սենա որ մարդու այդ սելերը, այդ որ ինքը օգտագործում է իր կյանքի մեջ, օրական մեռնում են։ So երբ որ գեմ ես խաղում, ավելի շատ եմ expired եղում։ So by the time երեխեքը մինչև ուզում են high school-ը վերջացնում են տուպոյի դիպլոմով։ Գիտես տուպոյն ինչ է? Stupid diploma, that's what we call it. It's stupid, and that's the diploma right here. Տուպոյի դիպլոմով վերջացնում են։ Ուսախ զամբի են, ոնց է։ Ինչ կա, what do you want? That's all they do. So ես սաղ մեր եկեղեցու ժողովրդն ասում եմ, որ ամուսնակ ձեր երեխեքին չտակ iPhone, չտակ device-ներ, ձեռներից զրկեք, դրեք սովորական քարթուններ, այն երեխական թոնային ուրիշ ոչ մի բան, լրիվ փչացնում է։ Իրականից փչացնում է, I'm telling you. It's very, very, very bad. So դուք պետք է ձեր երեխեքին օգնեք, որպեսզի իրանք տուպոյ չեղնեն։ Amen. Right people? Right guys? Now, հիմա ուզում եմ մի բան ասեմ ձեզ Աստծո ժողովուրդ, որ շատ կարևոր է։ What I was going to say, I forgot. Can somebody remind me? Nobody reminds me? Good for you. Ուզում եմ ստեղ մի բան ձեզ սորացնեմ, որ շատ կարևոր է։ Այս թեման, որ ձեզ տալու եմ, ինքը variety բան ունի, picture ունի։ So, երբ որ Հիսուսին ընդունում եք, դուք պետք է այտենց շատ ուժեղ սիրահարվածի պես մանգա գտնեք իրան։ Եթե դա ձեր մեջ չկա, ցույց է տալիս ճշմարտությունը, որ մարդը Աստծո հետ տակ չի։ Աստված այդ մարդու մեջ չկա։ Ես առաջի օրը, որ Հիսուսին ընդունեցի, հենց առաջի օրն էլ իմ ուշադրությունը իր նկատմամբ անտարբեր չի եղել։ Մինչև այսօր ես աղոթում եմ շաբաթը 3 օր, եւ մինչև այսօրը ես չարչարում եմ իր կամքը եւ իրան հաճելի եղնեմ։ Մինչև այսօր։ Այդ առաջի սերը, որ Աստված իմ հետ ունեցավ, ես դա չի մոռացվում, այտենց ոնց կա այդ նույն ուժեղությամբ մնացել է։ Նույնը մնացել է։ Դու պետք է դա ստուգ ես տեսես կոմոդ այդ վիճակը կա թե չէ։ Նույն ուժը, նույն strength-ը մնացել է։ Չի փոխվել, չի կորել։ 3 շաբաթ ամիսը աղոտ կանելը հեշտ չի, ու պետքա դու մաքուր մնաս այդ սաղ շաբաթվա մեջ, չես կարա մեղ գործես, այսինքն կնգատ վրա չես կարա գոռաս, չես կարա երեխեքի վրա գոռաս, չես կարա մեղ գործես, պիտի սուրբ մնաս։ Դե այդ level-ի մարդը մեղ չի գործում, ով այնց հասկանում, we don't sin, I don't sin, իմ մեղքը կարող է շատ ճիշտ որ մեկի վրա ջղայնանամ, that's it, the rest I have to keep my, so դու քեզ անջատում ես ու ապրում ես այդ 3 շաբաթ, այն մի ամիսը, այն մի շաբաթը ինչ ասեք չեմ անում, սաղի վրա գոռում եմ, սաղի վրա մունատ եմ գալի, այդ մի շաբաթը պետք է հասնեմ սաղի վրա գոռամ, եթե հասցրի լավ է, եթե չէ մնաց 3 շաբաթ հետո։ Դրա համար ինձ հարցում են աղոթքի մեջ ես ասում են, ինչ ուզում ենք կարանք անենք արդեն։ So թույլ եմ տալիս այդ 3 շաբաթը ես ինձ անջատում եմ։ So հիմա եկեք մի հատ ընդհանուր process-ը ձեզ ստեղ սովորացնեմ։ Ինչի համար հիմա սովորացնում եմ, ուղղակի I'm just teaching you, okay։ Հիմա ինձ երեք մի հատ հարց տվեցին, ասացին, ինչի համար Հիսուսը չթողեց, որպեսզի Մարիամը իրան հագանի։ Դե ոնց որ ասեցի, սա մի հատ մարգարություն էր, որ երկրկոցը ներկայացնում է, որ ամեն մարդ, երբ որ Հիսուսին
տեսնում է հարություն եղած, Հիսուսը լինում է այդ մարդու համար որպես սիրեկան, ով այնց հասկանում ասի ամեն։ Հիմա ուզում եմ այս ընդհանուր սիստեմը բացատրեմ, please փորձեք հասկանաք, շատերիդ համար նորություն կանի, բայց at least մի քանի բան կարաք իմանալ։ Ամբողջ այս հարցը որ գալիս է սկսում է 20:16-ից։ Let's go John 20:16. Որտեղ Հիսուսը անունով է դիմում Մարիամին։ Եվ ուշադիր եղեք, Հիսուսը, երբ որ սկզբից ասում է կին ինչ ես ուզում, այնտեղ մի փոքր խոսակցություններ ա լինում, հետո Հիսուսը միանգամից Մարիամին, որպիսի իր անձը հայտնի, ասում է Մարիամ։ Ինչի է Մարիամ ասում, որովհետև ուզում եմ այս մասը տեսնեք, ինչի է Մարիամ ասում, որովհետև Հիսուսը ասում է ես իմ ոչխարներից գիտեմ եւ ես իրանց կանչում եմ իրանց անունով։ So եթե այս մասը տեսնում եք Հիսուսն ասում է Մարիամ, ինքը ուղակի ուսում է ասի, որ ես հլա հովիվ եմ, ես հլա ստեղ եմ, ես քո հովիվն եմ։ Դրա համար սա ստեղ նշված կապ չունի Հիսուսը հարությունը առե, պետք է հոր աջ կողմը նստի, բայց նորից Հիսուս հիշացնում է, որ ես հլա հովիվ եմ։ Դուք էլ իմ արոտի ոչխարներն եք, ով այնց հասկանում։ Ինքը իր հարությունով չի ջնջում այն ինչ որ ինքը սկզբից կար։ Ճշմարիտ հովիվնով է ձեր Հիսուսն է։ Հիսուսը այդ position-ը dismiss չի արել։ So, եթե մենք նայենք եւ Հիսուսն ասեց Մարիամ, ուղակի որպիսի Հիսուսը իր դիրքը հարությունից հետո նորից պահի ու հիշեցնի Մարիամին, որ ես հովիվ եմ, անունով դիմեց։ Այդքան բան։ Հիմա անցնենք մյուսը։ Հիմա Մարիամը, երբ որ լսեց Հիսուսի ձայնը, թեքվեց ու ասեց Ռաբանի, որ նշանակում է teacher։ Ստեղ մի քիչ պրոբլեմ կա։ Եթե Մարիամը, եկեք ստեղ սկսենք, ինչի Մարիամը կամ ինչ լեզվով Մարիամը Հիսուսին դիմեց։ Եբրայերեն ասեց, հաստատ հուներեն չէր ասի։ Եբրայերեն ասեց, թե արամերեն ասեց։ Եթե արամերեն ասեց, ինքը Հիսուսին ասում է Տեր։ Եթե հուներեն, Հիսուսին ասում է teacher։ Ես հավատում եմ, որ արամերեն ասե, որտեվ այդ մարգարությունը երկերգոցի պետքա կատարվեր։ Բայց եթե շատերը հավատում են, որ Հիսուսին ինքը դիմել է որպես teacher, ուրեմն եթե Մարիամը այս ձևով ենք նայում, որ ճիշտ չի, մի ուրիշ թարգմանության մեջ ասում է եբրայերեն ասեց, բայց արամեիկն ու եբրայերենը նման են իրար։ Մենք խնդրում եմ ուշադիր այս դրա վրա կենտրոնացեք։ Եբրայերեն ու արամերեն տառերը իրանք ստեղծված չեն։ Սրանք թվերի հետ են կապված, այսինքն թիվն է տառ ստեղծը։ I don't know if you guys understand what I'm trying to say. Այս թիվին որ կա, ինքը լրիվ թվերով է, գույներ է ստեղծում։ You guys know that or no? So, երբ որ Աստված խոսում էր, ինքը խոսում էր թվերով, հաշվետությամբ էր խոսում։ Այդ թվերը ստեղծել են չափերն ու սայզերը, բայց եւ convert աղետ առերի։ So, եբրայերեն ու արամենը այս տեսակ ուժ ունի, հայերենի նման չի։ Հայերենը տառ էր, A, B, G, D, տառը, it's weak։ Բայց եբրայերենը տառ չի, թիվ է, տառի է վերածվել։ I hope you guys understand that. Դրա համար Աստված օգտագործել է այս language-ը եւ եբրայերենը եբրայցիների, իսրայելցիների բանը չի, language-ը չի, եգիպտացիներն են օգտագործել։ Ancient շումերացիք են օգտագործել, որովհետեւ սա թիվ է եղել։ Հետո կամած տառի են վերածել։ Oh, you guys getting it? So before it was numbers and then become letters. So Hebraic, it's all numbers. It's not letters. It's numbers. So Աստված հիշում եք Հոբին ասաց չափերը կարաս ասաց չափ
Չասես գույները, ասես չափերը, կարաս ասես, it's all Hebrew. Hebrew letter is not actual letter, is a number. Եթե Մարիամը արամերենա ասե, արամերեն նշանակում է Տեր Աստված, այսինքն դու ես Տերիմ, եթե դու ես Տերիմ, ուրեմն ես պետքա դու իմ սիրեկանը պետքա դառնաս, երկոցը տենց է ասում։ Դուք պետք է հասկանաք, հին ուխտը պետք է կատարվի նոր ուխտի մեջ, չի կարա dismiss եղնի։ So հենց Հիսուսին ընդունեցիր, what's the next step? Պետք է վազես իր հետևից։ Ու դու պետք է անմիջապես իրան ասես Տեր, ոչ թե ուսուցիչ։ So եթե Մարիամը իրան հուներեն կանչեր որպես դասատու, ինքը Հիսուսին disqualify էր անում։ Հիսուսը այս իր հարությունը գցում էր դեն։ So դրա համար էդի չենք կարա մենք ընդունենք։ Լավ։ Հիմա անցնենք մյուսը, let's go to 17. 17-ի մեջ, էսի հետարքիր, I'm teaching you, so you guys better watch. 17-ի մեջ Հիսուսը ասեց նրան, ինձ մի դպիր։ 8 օր հետո Հիսուսը գնաց կանգնեց աշակերտների մոտ, ասեց Թոմասն ուր է։ 8 օր հետո, հարությունից 8 օր հետո Հիսուսը գնաց ասեց Թոմաս, ուր ես։ Որտեղ Թոմասն ասել էր պիտի մատով ձեռ տամ իրան։ Հիսուս 8 օր հետո գնաց ասեց Թոմաս, where are you brother, come։ Արի ձեռ տու։ Բայց ո՞նց է։ 8 օր հետո թողեցիր, բայց երրորդ օրվա կեսին ասեցի չէ, Մարիամ, դու ինձ մի կպի։ So կաթոլիկ եկեղեցին ասում է, որ Հիսուսը complete չէր։ Wrong again. Հիսուսը եկել է Սուրբ, մահացել է Սուրբ։ Հիսուսը եկել է Աստված, մահացել է Աստված։ Հիսուսը եկել է կատարյալ, մահացել է կատարյալ։ Հիսուսը վրա բան չկա, որ ասել, այս մի բանը պակաս է։ So Catholic եկեղեցու teaching is totally wrong. Երբ որ ասում Catholic, I'm talking about old ancient Catholics. 2000 տարվա կաթոլիկները։ Հիմիկվաներ չգիտեմ ինչ են խոսում, I have no idea. I don't think even they know what they're talking about. 2000 տարվա Gentile Mother Church-ը ասում էր, որ Հիսուսը complete չէ։ Հիսուսը սուրբ եկել է, սուրբ էլ մեռել է։ Աստված եկել, Աստված գնացել է։ Դու չես կարա իրան ասես, ինքը մեղք չի գործել։ Ինքը մեր մեղքերը վերցրել է իր վրա, այնա գիտեք ինչա վերցրել։ You guys know why? Հիմա կասեմ ինչի համար։ Դու գիտեք ինչի է ինքը վեկալ է, ոնց է վերցրել։ Ոնց կարա մի հատ կատարյալ մարդ մեղավորի, մեղք վեկալ։ Հիմա ձեզ բացատրեմ։ Հին ուխտի մեջ high priest-ը սպանում էր մի հատ հորթի, վառում էին, այդ մոխիրը լցնում էին ջրի մեջ, բերում էին մեղավորին կայնացնում էին քահանայի մոտ, տենց ասեմ, ու քահանան այդ մոխիրով ջուրը վեկալում էր, սենց էր անում այդ մեղավորի վրա։ Վագ մի հատ արիստ է։ Պատկերացեք վագը մեղավոր է։ Ինչ ասես չի արել, օրինակի համար։ Հիմա պետք է մաքրեմ, ես իրան պետք է մաքրեմ։ Ինքը շինարար է, լավ շինար է, գողություններ ան, մարդկանց տները գնում, դրայվալները վեկալում, չի դնում, առանց դրայվալի տներ է սարքում։ Դռները տանում է տուն, ասենք զուգարանները վեկալում ես, փողոց զուգարաններն ես դնում, գոնե թազեկն ես, խափում ես, էլի։ Հիմա որոշես չանես, ապաշխարել ես, տենց ասենք։ Բայց ես պետք է քեզ սերեմոնիալ հայտարարեմ, որ դու էլ դրանցից մաքուր ես։ So վերցնում եմ այդ հորթի փոշին ջրի հետ խառնած ու ընդամենը սենց եմ անում։ Այդ ժամանակ, որ ես որպես քահանա դա է օրենքը Աստծո, Աստվածը տենց է ուզում, երբ որ սենց եմ անում, դու մաքրվում ես, բայց քո մեղքերդ մի տեղ պետք է գնա։ Գալիս է ին վրա։ Ու ես դառնում եմ մեղավոր։ Հիմա ես եմ գողու ավազակ։ Բայց ես ոչ մի բան չեմ գողացել, կապ չունի, ես դառնում եմ գողու ավազակ։ Հիսուսը սաղից մաքրեց, ինքը դառավ գողու ավազակ։ Բայց Աստծո խոսքի մեջ գրած է, որ Հիսուս մեղք չի գործել։ Եթե ինքը գողու ավազակ էր, ում գողու ավազակությունն է իրա։ Ով ինձ հասկանում, ասի ամեն։ You got it? All right, go back, brother. Thank you. Նորը ինձ համար ծնունդ էին կազմակերպել, հիմա կանչել են սես մի հատ անկյուն, դե վագը Ատլանտայից է, այնտեղ, ասենք, ստեղ Ամերիկայում մարդը մի հատ զենք կարա օգտագործի, այն էլ բուլետները դնում ես
բանի մեջ, բագաժնիկի մեջ, զենքն էլ դնում ես ավտոյի տակ։ Իսկ չեն թողում ավտոյի մեջ օգտագործես։ Ամառ հիմա եկել եմ ստե վագ, դե այնտեղ ո՞նց է ձեր մոտ, այնտեղ բանել ունեն, այդ կարակը փչում են։ Ես տեսել եմ Անա ոնց է, ինչքան կենթանի կա վառում են։ Ատլանտա էլ կենթանի չկա։ Ինչ է այդ բանի անունը։ Հա, flame thrower։ Պատկերացնում ես, օրինակ Աննայի ծնունդին այդ մոմերը դրանով վառինք։ Չունենք զաժի բան։ Ինչ այդ բաներից։ Սա հիմա բերել են սեղան են դրել, ով ինչքան զենք ունի, հիմա հա զենք հանում սենց, սենց հանում, սենց նայում, սենց շո կատարում, այդ քանդի pound կլեր վաղ, մի 50, 2 pound, so քանի ատ վրետ կար, 35 pound զենք էր դրել վրեն, սենց տեղից, սենց հանում, դնում, ես սենց ասպես ինչ են անում, այմարդ, բայց լավ կլեր այդ պային վեկալ այդ անայի տուն, այդ ծախել լիքը փող էր գիտես, չէ? Մի անգամ մի հատ եղբայր կա եկել մեր եկեղեցի զենքեր են առե, բաները վրեն կախած, յարլիկները, բելաստե պատոններն են բաց, ասես մի 8 հատ առել եմ, շուխ, ասեմ դու էսա բռնելու են սաղից, ասում եմ գիտես չէ իմ անով չի գրանցված, ավելի վատ ասում, աղագի գնա, that was funny, but anyway, էլի մոռացա, 51-ը լավ տարիք չի, ասեմ ձեզ, հա մոռանում եմ, ես չգիտեմ 60-ներն ինչ են անում, so հիմա գանք ստեղ, Հիսուսը 8 օր, well, այդ մեղքի պահը ձեզ բացատրեցի, Հիսուսը որպես քահանա ինքը մեր մեղքերը ներեց, բայց ինչ-որ մեկը պետք է այդ մեղքը կրի, so ինքը դառավ գար, գնաց խաչվեց ու սաղ մեռավ, մեղքով բանով սաղ կորավ գնաց, բայց հիմա գանք այս թեմային, so Հիսուսը կանգնեց ու Մարիամին ասեց, ինձ մի կպի, լավ ինչի համար, 8 օր հետո Թոմասին ասեց, արի մատներ այդ դիր այդ մեղած տեղերը, այդ Թոմասը ինչ տարբերությունը Թոմասի ու Մարիամի որն էր, դից է չհասկացանք, so երբ որ Հիսուսը խաչի վրա էր, չմոռանաք Հիսուսը, որ պետքա գար ինքը մի քանի օֆիսներ կար, որ պետքա մտներ, առաջի օֆիսը, դե սենց նայք, Հիսուս Քրիստոս, այդ իր անունը չի, այդ իր անուն չի, իր անունը ոչ մեկը չգիտի, Հայտության 19 մեջ ասում է ոչ մեկը նրա անունը չգիտի, բացի ինքը իրանց, ինչ է իր իսկականը, խոսք, օրինակ այդ ինչ անուն է, անունդ ինչ է, խոսք, հա, այդ ինչ է, խոսքը որն է, կամ փրկիչ, լավ է, կամ օծված, դե Հիսուս Քրիստոս հետ է նշանակում, փրկիչ օծյալ, բայց այդ անուն չի, եթե գնանք իր հին ուխտի անունները 430 հատ անուն ունի, որ մեկը վեկալ ենք, դրա համար սաղ confused են, մեկ ասում է Եհովա է, մեկ ասում է Ադոնայ է, մեկ ասում է Էլշադայ է, էլի հետ են գալի ասում է Եհովա է, էլի թե սաղ խորտես կռիվ է գնում, ոչ մեկը չգիտի անունը ինչ է, ամարտ ընդ պարզ գրած է, no one knows his name but he himself, էլի ինչ է կռիվ անում, I don't know why they're fighting, nobody knows his name, so հիմա, ուզում եք ցույց տամ, let's go Revelation 19:12. Okay, some people are like, I don't know, Pastor, I've been reading the Bible for a long time. All right, let's go. Revelation 19, verse. His eyes were as flame of fire, on his head were many crowns, and he had a name written that no man knew but he himself. Next verse. No one knows. Let's go next verse. And he was clothed with, I don't know, and his name is called the Word of God. Բա ինչն է իր անունը։ Էլ եկանք Հովանեսի ասած սկզբից խոսքն էր։ That's not a name. Դուք լսել եք մի հատ բան ենք օգտագործում։ Բան։ Լսել եք այդ բառը, բան։ Ինչ։ Այն բանը։ Դի կարա հազարատ ու մի բան եղնի։ Ինչ բան, ինչ է էդի, արա են բանը, ինչ է, Հովանեսը որ տեսա ժողովուրդ բանը, բանը Աստծու մոտ էր, բանը Աստծը չի կարում նկարագրի, չգիտի ինչ ասի, բանը ինչ է,
Այն բանը էլի, այն բանը, այն դու ասա, ինչ իմանամ, բանը ինչա, այն որ այն բանը, Գոնե մի հատ գույն, մի բան, ինչա, ասեղա, ինչա, ավտոյա, կան, սունկայա, բանը։ Okay, you know what? Never mind. I don't know what you're saying, brother. So let's go back to John 20:17. John 20:17-ի մեջ Հիսուս ասեց ինձ մի կպ, ինչի համար, որովհետև երբ որ մի մարդ պետքա քահանա եղնի, high priest եղնի, Ղևտացիների մեջ գրած է, որ ինքը պետքա 7 օր process-ով անցնի։ So քահանա լինելու համար պետք է 7 օր process-ով անցնես, որ officially լինես high priest։ Ասма թող քահանան 7 օր մնա։ So քահանա high priest լինելու համար 7 օր է տևում։ Okay, Հիսուսը արդեն 3-րդ օրն հարությունը առե, ու Մարիամ ուզում է գա իրան կպնի։ Ինքը պետք է սուրբ մնա, մաքուր մնա։ Ոչ մեկ իրան չի կարա կպնի։ Ինքը պետք է մնա մաքուր, մինչև այդ process-ը վերջանա։ So բան չի Մարիամին ասես, չէ՞, որտեվ երկու հատ possibility կա, որ շատ scholar-ներ հավատում են, որ ինչու չթողեց այդ ժամանակ ինչ որ մեկը իրան դպի։ Համար մեկ ասում են, որ Մարիամը հնարավոր է, որ ունեցել է minister cycle, որ դա մեծ problem էր։ Երկրորդը մեռած մարդու ձերտվե, որովհետև գերեզման եղե։ So այն ժամանակ մեռած մարդու չէր կարա ձերտա, it's a pollution։ So իրանք ասում են Մարիամը ինքը իրանով մաքուր չէր կարա քահանային մոտիկանար, բայց Հիսուսը խաչի վրա ինքը սկզբից ուսուցիչ էր, մարգարի էր, հիմա էլ խաչի վրա ինքը դառնում էր high priest։ Օֆիսը փոխվում էր։ Այդ օֆիսը պետքա տևեր 7 օր, որ ինքը officially լիներ քահանա։ So եկեք մի հատ summarize անենք։ Մարիամին աննով դիվեց, որովհետև Մարիամին ասեց, որ ես հովիվ եմ, դու էլ իմ արոթի ոչխարն ես։ Մարիամը, որ ուզում էր իրան կպներ, ուզում էր մարգարությունը ֆոֆիլաներ, Հիսուս ասեց 7 օր պետք է սպասես, ընկնես իմ հետևից, որովհետև երբ որ Հիսուսին ընդունում ես, անկախ քեզանից արդեն սկսում ես իրան փնտրելը ու ման գալը։ Ճիշտ եմ ասում 5 քրիստոնյաներ։ So երբ որ Մարիամին չթողեց, որովհետև Հիսուսը հլա complete չէր արել այդ process-ը քահանա լինելու։ Դրա համար պետքա սպասեին, որպեսզի այդ պահը գար։ Ես հիմա կարամ կարդամ, որպեսզի դուք տեսնեք, Ղևտացիների մեջ պարզ գրած ասում է 7 օր պետքա սպասի այդ մարդը մինչև approval-ը ստանա Աստծուց։ Մինչև approval-ը ստանա Աստծուց։ Can I have Exodus 29:35? Կարդա Աննա ջան։ Եվ այդ պատիվը Եբրայեցիների մեջ գրած է, որ գալիս է մենակ Աստծուց։ It's honor, որ մարդուն այդ position-ն կարդանք։ Exodus 29:35. Ահարոնին ու նրա որդիներին այնպես կանես, ինչպես պատվիրել եմ քեզ։ 7 օր պիտի տևի նրանց ձեռնարկությունը։ 7 օր պիտի տևի, 7 օր պիտի սպասեն։ Դուք համարը կարծես որ այնքան մեջը բաներ կա։ Մի բան չի, որ ասենք կա։ Իսկ եթե կարդանք Եբրայեցիների 5:4, ուզում ես նայեք, Աստծո Hebrew 5:4 it says this honor is only come from God alone. Ոչ մեկը չի կարա ինքը իրան self պատիվ տա, իրավունք չունես։ I'm going to kind of talk about this and then we're going to go on. Hebrew 5:4 please. And no man take this honor unto himself, but he that is called of God, as was Aaron. Այդ position-ը մենակ գալիս է Աստծուց եւ Աստվածա որ պատիվ է տալի։ Կուզեմ մի հատ հետարքիր մի բան ձեզ ասեմ։ Իմ այս 15 տարվա ծառայության մեջ ես մարդկանց տվել եմ մայկրոֆոն։ Literally տվել եմ մայկրոֆոն։ Ինչ նկատում եմ position եմ տվել։ Ես եմ տվել, Աստված ձեզ չի կանչել։ Դու պետք է սպասես, որ ինքը ձեզ պատիվ տա։ So շատ մարդիկ կանգնել են ստեղ ու մի անգամից իրանց դրել են պրոֆեսորի տեղ։ Բայց այդ աները մենակ պետք է Աստված տա, ոչ թե դու ինքդ քեզ պատիվ տաս։ Ինչա որ տաղանդավոր ես։ Դու կարաս տաղանդավոր եղնես, բայց պատիվը գալիս է մենակ Աստծուց, դու պետք է սպասես դրան։ No man take this honor unto himself, but he that is called of God. Այդ պատիվը պետք է սպասես մինչև Աստված հաստատի։
Ու սկսում ասենց, Սողոմոնին ասեց, Սողոմոն, եթե մնաս, ոնց որ քո հերդ մնաց, նոր այդ պատիվը կստանաս։ Նույնն էլ ինձ Աստված ասեց, 3 տարի ասած նայելու եմ քեզ։ Եթե 3 տարի դու approve չարեցիր քո քայլերդ, ասեց I will dismiss you։ Շատ հովիվներ, որ նայում եք անդիենտ իրանց եկեղեցի շրինկ աղնում ու փչանում է, որովհետև այդ պատիվը չստացան իրանք։ I want to remind you that. Դու կարաս եկեղեցի սկսես, բայց պատիվը պետք է Աստծուց գա, ինքը պետք է prove անի քեզ։ Դրա համար ամեն մի մինիստր 3 տարի probation-ի մեջ է մտնում, 3 years։ Ու Աստված տարբեր ձևերով քեզ սկսում է փորձելը։ Can I tell you the trials առաջինը քեզ տալիս է ուժեղ կամք։ Ուժեղ կամք է տալիս, որ դիմանաս ամեն ինչի։ Meaning is աղքատության դիմանաս, հիվանդության դիմանաս, փորձությունների դիմանաս, ցավերի դիմանաս, ամեն ինչը ու սրանք սաղ բերում է առաջ հետ։ You have to go through with all this. Երկրորդ օծության ժամանակ, երբ որ ծառայության մեջ է քեզ դնում, Աստված supply չի անում։ Ուզում է դու ստեղծես։ Աստվածաշունչը կարդաս, Աստվածաշունչով շարժվես։ Եթե դու Աստվածաշունչ կարդաս ու Աստվածաշունչով շարժվես, you will succeed. Աստված քեզ չի օգնի։ Գնա կարդա, it's a map. Գնա կարդա ու արա։ Դες Մովսեսը ոնց է առաջ գնացել, Պողոսը ոնց է առաջ գնացել, սրանք ոնց են առաջ։ So եթե դու Պողոսի գիրքը կարդաս ու տենաս որ Պողոսը հալածվել է, դու էլ ես հալածվել։ You run away, you lose. Ամուսնությունն էլ է տենց։ Եթե դուք ամուսնանում եք, բոլոր երիտասարդներ, չմոռանաք, ամուսնությունը Ռոմեո ու Ջուլիետա չի։ It's a war. It's a big war. Ու դուք եթե նստեք բոլորին նստեք սովորեք կտեսնեք որ տարիքի մեջ բնավորությունն էլ է փոխվում։ Մինչև տղեն ու աղջիկը ուզում են իրար հասկանան, տարիքը մեծանում բնավորությունը փոխվում է։ Ասում են, տատին է քաշը։ There you go. Մտել է մի հատ ուրիշ անկապ խայսաթի մեջ։ Այսօր դուք սենց ջալներդ սիրուն, գեղեցիկ, բայց սենց էլ եք։ I don't know. Դες դուք ձեզ մեկն է որ լավն եք։ Խայսաթներդ փոխվում է սաղիտ։ Տղեկին էլ աղջիկին է։ Գրամփի են դառնում, խռովկան, նեղացկո, ծնողների իրաց երեխեքից պահանջում որ երեխեք անդադ իրաց զանգեն, անդադ իրաց վրա ուշադրություն դարձնեն։ Մանավանդ որ մի հատ երեխա ունեցար, պրծար։ Այդ երեխան դառնում է գերի։ Ուր ես, մեն։ So much details. Ամուսնությունը it's a problem եթե vision չունեցավ. It's a problem. Ամուսնությունը պետք է vision-ը, իսկ այդ vision-ը պետք է Աստծո մեջ եղնի, տեսիք պետք է ունենա, ու տեսիք պետք է Աստծո մեջ եղնի. The greatest one, որ ընտանիքը կարող ունենա, որ աղոտ կանես քո տան անդամներ բոլորն էլ Աստծո կողմից ընտրված են ու ծառայողն են, ոչ թե businessmen եղեն. Հավատացյալ է Տեր ջան, երեխու սորտի որ լավ businessman եղի. That's a good prayer, but it's stupid prayer. It's a good prayer. It's a good idea. Դրա համար բոլոր հովիվների երեխեքը successful են, բայց սաղ դժոխք են համարագնալու. Nobody's in God. Հովի երեխեքը որ երեխեքն են ծառայում ասում, ոչ մեկը. Barely few. Նույնն է Սամվելի, նույնն է սրա, նույնն է նրա. Դրա համար ես ասում եմ Տեր ջանի մեր երեխեքից օրտնի, բայց քաշի հետ բեր ծառայությամբ. That's my prayer for them. That's my prayer for them. So, grabbing a microphone, singing, preaching and yelling, you can do that, but honor-ը պետք է գա Աստծուց. Դու կարող ես ինձ ավելի լավ քարոզ ես, դու կարաս 3 հատ master degree ունես. I don't care. Որտեվ Աստված այդպես չի նա. Ով կարա Աստծուց խելաց եղնի? Let's put it that way. Ով կարա Աստծուց խելաց եղնի? Ով կարա Աստծուց խելաց եղնի? So then shut down, be quiet, wait on God, ինքը քեզ proof կանի. This honor only comes from himself, not from you. Մարդիկ ասում են մենք. No, you're nobody. Երեք տարի ես եմ սպասել. Ու ես մարդկանց մեջ ասում էի, 3 տարի probation տակ եմ, 3 տարի probation, because the Lord specific told me, 3 տարի I'm going to watch you. I'm going to watch you. So դուք որ գալիս եք եկեղեցի, over որ կաք, վերցրիք սա կամ կանգնեցիք ստեղ, that day your time clicks. Don't mess it up. Ժամացույց սկսում է կլիկ անել. Don't mess it up. Աստված նայում է քեզ. Սաղ նայում է քեզ. Ինչի մեջով։ Ես եմ անցել դու էլ procedure-ը նույնն է նա։ Գալու են, նեղացնելու են, կծելու են, ես իմ ինչ ասես you can't just get, you know, no, you got to stay strong. Նույնն է marriage-ը։
Հենց ամուսնացաք, մարդուկնիկ իրար տվեցիք, արագ մեյքափ եք անում ու ժպտում եք։ Ոչ դու ես մամայիդ մոտ մշում, դու ես ոչ այնա պապայի մոտ եմ։ Nobody says anything. Be quiet. You know why? Գիտես marriage-ի մեջ ամենավատ բանը որը որ ծնողն ասում է, հե Ազիզ ջան, մարդդ ո՞նց է։ Ա քեզ ինչ։ Արի քեզանից հարցնենք, քո մարդդ ո՞նց է։ Հե Ազիզ ջան, քո կնիկը քեզ ինչ։ Ա դու չես կամ քո ընտանիքի դա։ Ես սպասում ամուսնան փախնեմ այս տնից, խես տենց հարցերից տալիս։ Let's be a little bit realistic. You know why? Որտեվ սատանան կարա քեզ աչք տա ու բերան տա խոսալու։ Ու սկսես մենակ նեգատիվ բաներ տեսնել։ Soon as you do that, իմ տան կռիվները ոչ մեկը չի իմացել բացի Աստծուց։ Մի հատ կպատմեմ։ Մի անգամ Ռիտան ներվայնացրեց ինձ։ I'm just going to tell you this is a long time ago. It's a long time ago. Ես էլ վաղուց գիժ էի։ Քանը վեկալը շպրտեցի, գնաց պատին գում ու տրակեց, բայց արում ինձ չես որ տրակե, բայց տրակեց, մոտի մաքրեն գետի։ Ու այդ րոպեն մեկը մտավ տուն։ Հիմա ես ու Ռիտան ամենք իրա ժպտում ենք, ես ասում եմ, քանը խապ տրակե պատին, ասի չգիտեմ, ձեռքս թռավ։ Ու նորից հարցնել, բայց ոնց թռավ։ Ամառ քեզ ինչ, I just said ձեռքս թռավ։ 5 անգամ հարցրեց, 5 անգամ նույն պատասխան տվեցի։ Չես ում ասես, none of your business, brother, just get out. Քանը թռավ։ Քանը չի կարող թռնի։ Huh? I'm not stupid, you know. Ընտանիքի գաղտնիքները չեն ասում ոչ մեկին մանավանդ ծնողներին։ Որտեվ ծնողները կպաշտպանեն իրանց երեխեքին ու այդ զույգին կփչացնեն, բայց այդ մարդիկ վերջում կտուժվեն։ Դրա համար ամուսնության 90%-ը այսօր քրուկ է տա։ Ով է փչացրե ծնողները։ Don't trust your mom, neither your dad. Կարաս փողպոկի. That's all you can do. If they don't give you money, just love them. With texting, I love you, mama. And then put some emoji, greedy emoji. A lot of kids are happy today. I don't know why. Just want to make people happy, brother. All right, so I hope you guys are learning something. Now let's go to next teaching. And I'm going to close it in a few minutes. Ես որ գնում եմ տուն Ռիտան ասում, բայց այս բանը կարայս չասես, չէ, ասում ինչի համար։ Ճիշտ չի, հովիվ ես, որ կայնում ես բեմի վրա, մի քիչ շնորհքի նեղի։ Հիմա ես տուն գնամ նույն բանն եմ լսելու։ Հովիվները կուլտուրական են խոսում, գրագետ են խոսում, ասում եմ, Աստված ինձ անգրագետ կանչեց, սարքեց մի քիչ գրագետ, բայց էլի այն հին մարդը մնացել է։ Չես կարող բառը ճիշտ ասես։ Չէ։ Anyway. Հիմա let's go to page 2 again. Երբ որ Հիսուսին ընդունում եք, Մարիամ պես պետք է սկսեք իրան մանգալը, that's the էդի շատ կար, այդ hunger-ը պետք է ունենանք, that's exactly, այդ սովածությունը պետք է ունենանք։ Հիմա ուզում ստեղ constantly ունեք այդ ծառավը, այդ սովը դեպի Քրիստոսին նկատմամբ։ You guys have to have that. Պետք է ունենանք դա։ Իմ մոտ այնքան շատ է, որ ես 3 շաբաթ եմ աղոտ կանում։ Now you ask yourself a question. You ask yourself a question. Հիմա դու ինձ ասես 3 շաբաթ ինչ ես ընդ անում։ Մալ Թրամփի համար եմ աղոթում։ Էլում համար, եկեղեցու համար եմ աղոթում։ Ուկրաինայի համար եմ աղոթում։ I actually do. Այս երկու օրը 3-4 օրը կոնկրետ ես ինձ Աստված տեսիլ ցույց տվեց ու ես այդ vice president-ի հետ էի ուղիղ 7 ժամ։ Ու ես նորից իրան ասում եմ, որ Թրամփին պահում ենք մենք մեր աղոթքներով։ Եթե մենք չաղոթենք, իրան կսպանեն։ Ինքն ասում է, հա լուրջ, ու Ռիտանը կողս confirm էր անում, ասում է ճիշտ է ասում ինք։ Ու լավ բոյով էր։
Ես ճիշտ ասած որ աշկես բացեցի տեղերից մեջ, ինձ թվաց թե իսկական կողս է։ Երեք ստուգեցինք 6.2 էր։ Դա նաշենները դիշ բոյով են, հա։ Չէ, հայերին տային էլի սաղ էսքան են։ Հայերը ծնվելուց բոյը տվել են գերմանացիներին ու ավստրացիներին։ Նա տղաք ասում է, այս աղբերս Ռուսաստան բիզնես ունի, այս մի աղբերս Ամերիկա բիզնես ունի, ասում է, ես էլ որ ծնվում էի, քթի հերթի մեջ էի կայնած։ Մեծ քիթ ունի։ Հիմա մերն է, հայրը, ոչ չենք ուզում փող։ Հայրն ինչ ասես փող։ Բայց մեր հայրը որտեղ ասես չկան։ Որտեղ ասես, ու սաղ լավ են ապրում։ Չինացի կեն իրաց չիպ ավտոներն են քշում, հայը Mercedes-ով Չինաստան մանա գալի։ Like նույնպես ու գնում են հենց կենտրոնում են եկեղեցի են սարքում։ Վերջն են, Աֆրիկա մի հատ տեղ կար մեռաստեղ, սաղ աֆրիկացիներ էին։ Ու մի հատ հայկական եկեղեցի, տան մեջ դες խորովածը դրած, փորոտնգա, եկեք աղբերներ ջան, երբ որ գաք ստեղ, եկեք իմ տուն։ Ինք իր հայատում եկեղեցի է սարքի։ Սաղ են աֆրիկացիներ, վաու, like չեն տեսել այդպես տուֆից, հայկական տուֆից։ Ով այդպես բան անում, այմա։ Մենակ մենք։ Դու ծովի տակն է գնաս հայ կա։ Այդ երկու ընկեր փախնում են, չգիտեմ որտեղից, ընկնում են բան, կղզի։ Ընկնում են կղզի, այս մարդակերները գալիս են, սրանց բռնում են, որ ուտեն, մեկ էլ դեկան, սենց որ խփում են, չէ՞ որ, ուս մեկ ուս դոլ աղբում։ Ասում է, աղբեր հայ ես, ասում է, հայ եմ, բայց բեսամ ծոված եմ։ Ընդեղ էլ հայ կա, են էլ դոլ աղբում, հայ որտեղ ասես չկա։ So հայը խելացի ազգ է, I'm telling you, որ երկիրը գնաս հայ կա։ That's crazy man, I mean everywhere is Armenian։ Անկամս Թրամփն է հայերի մասի, ես միշտ նայում եմ իրան։ Ինքը մեր հայերի հանդեպ մեծ բարձր բիզնեսմենն է։ Այդ Քր Գրիգորյանը հիշում եք։ Խնդրեմ, էլի հայ։ Armenians are very tough in my opinion. Anyway, so next, երբ որ Հիսուսին ընդունում եք, առաջի բանը աղոթքն է Աստծո ժողովուրդ։ Հիմա գնանք page, let me have page, brother, 6. Քանի որ պտուղները արդարության ինքը Քրիստոս է, մենք պետք է իրան նմանվենք։ Եկեք տեսնենք Քրիստոս ինչ ձևի աղոթքներ արէ, եթե դուք էլ պետք է անեք։ Մատթեոս 14:23-ի մեջ միշտ մենակ աղոթք կարե, դու էլ պետք է անես, դա պտուղներն է արդարության։ Միշտ աղոթք կարե հրաշքների համար։ Այնտեղ հաց չկար ուտելու, աղոթք կարեց, աղոթք են արել աղոթք կարե երեխաների համար։ Աղոթք կարե community համար։ Աղոթք կարե ինչ-որ մի պատճառի համար, ու աղոթք կարե Աստծո ժողովուրդ Աստծո կամքի համար։ Սա մի հատ առանձին թեմա որ մի օր ձեզ կսովորացնեմ, շատ կարևոր է։ Աղոթքներ կա, այստեղ նորեկներ կա, խնդրում եմ չնեղվեք, բայց ուզում եմ ուղղակի իմանալ։ Աղոթքներ կա կանես, բայց իրա կամքը պետք է գա։ Մենենք ես եթե պետք է մեռնես, պետք է մեռնես։ Ու կարանք ցույց տամ, Հիսուսը գնաց հորն ասեց, թող այս բաժակը ին վրայից անցնի, հետ եկավ երկրորդ անգամ ասեց, ոնց հասկացա չի անցնելու, քո ուզածով է եղնելու։ Երրորդ անգամ նորից գնաց, բայց specifically ասեց, բայց քո ուզածով է եղնել։ Չասեց քո կամ ասեց քո ուզածով է եղնել։ Կարանք նայենք։ Հիսուսը գիտեր, որ բաներ կա, որ պետք է Աստված, դու կարաս աղոթք անես, բայց Աստված approve չի անի։ Ու դու պետք է իր հետ համաձայնվես։ Դու պետք է իր հետ համաձայնվես։ Did you heard what I said? Պետք է համաձայնվես։ Չհամաձայնվես լավ չի քո համար։ So, next Սարերն ագնացի աղոթք կարե, ով է սարեր գնում, ես միշտ գնում եմ, I just came, սարեր գնում աղոթք անում, դուք մենակ տներում, բայց սարերը պետք է գնաք, սարեր պետք է բոլորը գնան աղոթք անեն, it's mandatory, որտեվ ընդեղ կտրում ես, մենք որ գնում ենք սարերը, ոչ մի բան չկա, ոչ հեռախոս կա, ես հիշում եմ առաջ անգամ գնացինք մի քանի բիզնեսմենների հետ, դու դրանց վիճակը տենայիր, ընկել են տան մեջ, sense line բան եմ անգա, չկա, Արա Արմեն ջան ասում է, այս ի՞նչ տեղ է, այս Ամերիկա է, ասում, հա, ինչի ասում, բայց մի սերվիս չկա։ Հիմա քշել ենք, գնացել ենք Սարի գագաթին կայնել ենք։ Մի հատ տեղ ենք կայնել, սես պիտի շարժվես։ Ուտեղից, հա, ստեղ ենք, լավ։ Ու գիտես ինչ է, տան հեռախոս վեկալ է անջատել էի։ Տան մեջ հեռախոս կար։ Հետո որ նոր տուն գանք հեռախոսը հանեցի, դրեցի թե բա ոնց, այս տան մեջ հեռախոս կար։ Ամեն հա,
Բան չի իրացում, ասե հենց որտեվ չզանգեք ձեր կանանց ու եսին որտե։ Բիզնեսմենը սախորը հերրախոսի վրա։ Բիզնեսմենի հետ մենակ կարած գնաց հերուտեղ, որտեղ հերրախոս չի աշխատում։ Սաղորը խոսում են։ Հələ մեկն էլ մի հատ անես քշեց, վատաց արդեն դրախտ էի գնում։ Ասում լավ եմ քշում, ասի շատ վատ արդեն դրախտ եմ գնում։ Սարեր պետք է գնացվի, սար որ գնում ես կտրվում ես ամեն ինչից, լրիվ կտրվում, դե ոչ մի բան չկա։ Ռիտա մի անգամ թե մենք էլ են գալի, ես միշտ 8 ժամ աղոթք անում։ Հելա մի 3 օրեր ոչ մեկը չենք տեսել։ Մենակ մենք մեզ ենք տեսնում, ուրիշ ոչ մեկը։ Մեկը Ռիտանում տղեկս ասում է, նայ մարդ է անցնում։ True story։ Մի հոգի տեղ շուն ուներ, անցնում էր։ 3 օրեր մարդ ու երես չէին տեսել։ You get refreshed։ Պետք է սարերը գնաք, իսկ դու սաղ օրես քաղաքի մեջ փտած։ Նույն օդն եք շնչում, նույն մարդկանց եք տեսնում, ջոկնիկ, սարը գնացեք բան չկա։ Դատարկություն, it's refreshing։ Դարմար Հիսուս գնում էր, դու պետք է դու եթե պտուղներ պետք է արտադրես, պետք է անես այն ինչ որ Հիսուս ան, սարերն էր գնում։ Now, միշտ առանձնանում էր։ All day he pray. Jesus pray, Jesus pray, Jesus pray, Jesus pray, Jesus pray, Jesus pray, Jesus pray. Pray. Ես այս կարևորներն եմ հանել։ Ամբողջ Աստվածաշնչում Հիսուս աղոթք եմ։ Իսկ Եբրայերենի 5:7-ի մեջ ասում է նա որ գիտեր, որ իրան կարար ազատ էր նեղությունից, համենայն դեպս ասում է մեծ հառաչանքով եւ աղոթքով ասում է աղոթքեր անում։ Դու անում ես։ Թե քշելուց, քնելուց առաջ մեն։ Ովքեր որ չեն աղոթում, it's a problem։ Ովքեր որ Հիսուսի հետևից չեն վար, առաջվա սերը ասում չմոռանաս։ Ովքեր որ սրանք չունեն, լավ չի ասու ժողովուրդ։ Ես մենակ չեմ քարոզում, որ դուք լսեք, ասեք, այսօր լավն էր, այսօր վատն էր։ No։ Ես ասի ձեզ տալիս եմ, որ դուք գնաք ձեզ անալիզ անեք, դուք իրականից Քրիստոսն ունեք, թե չէ։ Այդ մենակ իմ հետ է Աստված խոսում, որ 3 շաբաթ աղոթք կամ թե քո հետ էլ է խոսում։ Բոլոր երիտասարդներ, ուզում եք լավ կյանք ունենաք, սկսեք Հիսուսի հետ շփվելը։ Ինքը կշտկի կյանքդ։ Եթե չէ, ինչ որ ձերոնք արել են, դու էլ ես ունենալու։ Ինչ հիմարության մեջով որ անցել են, դու էլ ես անցնելու։ Ինչ հիվանդություն որ ունեցել են, դու էլ ես ունենալու։ Դու հեռու չես իրանցից։ Start with a prayer. Որտեվ ամեն մարդ որ աղոթք է անում, ինքը իր առանձին կյանքն է ստեղծում Աստծո հետ։ Բայց եթե աղոթք չարեցիր, ինչ ծնողներդ ինչի մեջով անցել են, մեջով է գնալու ես։ Քրիստոնյա լինելով։ Պետք է այդ կյանք, հələ ծնողներդ նայ, մեղ չեն, քան դու քարապեղած, ջարդված, թե հարուստ, թե աղքատ, depressed, մենակ, lonely, երկու բանից խոսում ես, հոգնում ես։ Կյանք չկա մեջները ծնողները այսօր։ Դե մեր տատիներն էլ այնտեղ առաջ գոնե էլի մի քիչ Գերմանիայից ու բանից պատերազմ, մի սախ հեռախոսներով TikTok։ It's like everything is changed, it's all bad։ Մեկ այդ նստում ես մի բանի մաս խոսած ոչ ոք չգիտեն։ Like մենակ գիտեն թե այսօր դերասանները ինչ են հագել։ That's all they know. Nothing, no history, ոչ պատմություն գիտեն, ոչ բանով հետաքրքիր։ Որ ուզում ես խոսացել boring է, չեն սիրում։ It's all the phone. You know, աղոթքը ամենակարևոր մասն է, նա, երրորդը, դու պետք է Աստծուն ասես, որ քեզ ինքը ժամանակ առ ժամանակ ստուգի։ Let's go page 5, please. Ստուգի։ Ես միշտ անում եմ, Աստծուն ասում եմ, ինձ ստուգի։ No, not that one. 7. Դու պետք է Աստծուն ասես, որ քեզ ստուգի։ Սաղմոս 139:23-ի մեջ ասում է, search me, Lord, search me. Search me. Երեմիան ասում է, the Lord search the heart, եւ փորձում է մարդու միտքը։ Search the heart, եւ փորձում է միտքը։ Դրա համար Աստծո խոսքի մեջ, երկրորդ քրոնիկել մեջ, ասում է, Աստված թագավորից հետ քաշվեց, որ տեսնի իր սրտի մեջ ինչ կա։ Այսօր մենք քրիստոնյաներս, որ գալիս ենք Աստծուն, տարբեր ձևով ջարդված, կոտրված, մեր մտքի մեջ միանակ մի բան կա։ Հասնենք դրան ու մնացած էլ պետք չի։ Աստված մի պահ քեզանից հետաքրքրն է, այսօր քեզ փող ատվեն, տանիքիդ ուղղել է, երեխեքդ նորմալացել են, ասել ռուսա ապատոն բա, հետո ինչ ես անելու։ Այդքան հետա քաշում, մարդուց հետա քաշում։ Դրա համար շատ քրիստոնյաներ մնում են այդպես խակ։
Որտեւ Աստված գիտի իրանց սրտերը։ Ասում է հետա քաշում. The Lord search the heart and test the mind. Միտքը ստուգում է։ Տեսնի դու ինչ սորտ ես։ Շատերդ որ չեք աճում ու չեք, որտեվ ձեր սրտի մեջ մի հատ նպատակ կա։ Այդ խորքը Աստված տեսնում է։ Դու ինչքան էլ ուզում ես ծածկի։ Ինքը տեսնում է։ Ինքը գիտի դու ինչ ես մտածում։ Դրա համար է քեզ չի օրհնի, թողա նույն ձև ոնց որ կաս։ You to fix yourself. Ինչի համար ես դու Աստծուն եկե։ Մարդիկ իրանց խորքի մեջ խորը բաներ ունեն։ Աստծուն ասա թող քեզ ցույց տա։ Մի թաքցնի։ Նա որ իր մեղքը թաքցնես, բայց չի փրկում։ Քեզ պետք է նա։ Why you need those kind of junk? Trash life. Why don't you be successful, man? Huh? Be successful. Թող Աստված քեզ ասի. So you got to tell the Lord. Search me, Lord. Tell me. Ինչի մեջ եմ վատ, ինչի մեջ եմ լավ, ինչն եմ սխալվում, արդյոք ես ճիշտ քրիստոնյա կյանք եմ ապրում։ Առաջի Սամվել 16-17-ի մեջ, երբ որ Սամվել եկել էր Ջեսի տղեկի մոտ, սիրուն բոյով ջան, պարապած, ասեց սրան վրա աշխատեցի, բան դուրս չեկավ, ասում, բաստո թող գնա, ես իրան reject եմ արել։ Այսօր քրիստոնյաներ կա, վրներ աշխատում են, սարքում են զորավոր, բայց վերջում դառնում են խակ ու թափելու բաներ։ Այնքանը հասնում են իրանց նպատակին, ել ոչ մի բան չեն։ You know how bad that thing is, որ Աստված կարող քեզ օգտագործել ու լիքը մարդկանց փրկեր, բայց այսօր դու հետ քաշվեցիր։ These people are bad, man. All they pray is for themselves. Ինձ օգնի։ You know God is not listening to those people. Չի լսում։ Դու կարաս աղոտ կանես, you have a right to pray, բայց Աստված քեզ չի լսում։ Ասում է իրանց աղոտները կլինեն abomination to me. Որտեղ մենակ իրանց մասին եմ մտածում։ Գիտեք Աստծո ժողովուրդ, մի բան եմ ուզում, ված չզգաք, բայց ինա այդ թեմա է։ Քրիստոնյաներ կան, երբ որ տեսնում են Աստված իրանց օրհնում են, իրանց ամբարներն են լենացնում։ Սկսում են արագ հարցերը լուծելը, ասում է՝ «Օ դու հիմար մարդ», ասում է՝ «Շուչդ կվեկալեմ քեզանից»։ Էս ի՞նչ ես անում։ Այդ հարստությունը դու պետք է 10 ուրիշներն էլ ոչ թե մենակ քեզ պահես։ Հոգիդ ու վերցնում է։ Դրա համար շատերը ժամանակի շուտ մեռնում են։ Why? Որովհետև իրանք չհասկացան Աստծո ողորմությունը ինչի համար է։ You got to be very careful when it comes to God. God withdraw from King Hezekiah, the scripture says. As for you, Solomon, let's go 1 Chronicles 28:9. As for you, Solomon, God says, be careful. See, specific, as for you, my child, as for you, my child, as for you, my child, be careful. Individually, Աստված խոսում է. Solomon, my son, կարդա Աննա ջան, հայերեն. And thou, Solomon, my son. No, go ahead. You open it. Գնացինք։ Տեսեք ինչ է ասում Սողոմոն, բայց քեզ համար ասում է Սողոմոն։ I want to finish a few more verses and then we're done. Եվ դու, որդյակ իմ Սողոմոն, ճանաչիր քո հոր Աստծուն եւ ծառայիր նրան, բոլորանվեր սրտով եւ հոժարական մտքով, Perfect heart and a willing mind. For the Lord searcheth all the hearts and understand all the imagination of the thoughts. He knows everything. If thou seek him, you will find him, by the way. But if you forsake, how do you forsake? Ոնց ասուն կարաս թողես։ Բիզյությունով։ Դա սատանիզմի գործն է։ Սատանան իր զբաղվածությունով Աստծուն ուրացավ եւ դառավ սատանա։ Զբաղվածությունով։ Քրիստոնյաներ ինչ են ասում? Work, heavy load, work. What about God? What about your salvation? Man, I don't understand. What about your salvation? What about his work? Work. You're not going to get blessed. Մի օր ասած վառվելու ես ու թափվես գետնին։ Work. 20 work. No. What about God? What about your salvation? What's wrong with you? So that's where Christians are. If you forsake him, he will cast thee off forever. Այսօր քրիստոնյաներ կան փառք են տալի Աստծուն ու մի օր եկեղեցի չեն գալիս, մի օր Աստծո տուն չեն գալիս, մի օր Աստծուն պատիվ չեն տալի, մի օր աղոթք չեն անում Աստծո ժողովրդի վրա, մի օր all this փառք Տիրոջը on what? Because your business, your life is successful. Աստծո խոսքը մեջ ասում է նրանք կորեն ասում ու երբեք recover
չեն եղնի։ Suddenly, ասում կգորեն։ Suddenly կընկնեն։ Suddenly, read Job 27, ասում suddenly, մի անգամ ասում կաճ են կբարվաճ երեխեքը փափուկ բարձերի մեջ կմեծանան, ամեն ինչ ընտիր կերում, մի պակ ասես, արա սրանք ավելի լավ են քան մենք, բայց suddenly կընկնեն ու մեկը չի լի որ իրանց rescue անի։ But not us. Not us. So you got to tell the Lord, let's go back to the chart. Search me, oh God, search me, please. Search me, search me, search me, search me. Առաջի երկրորդ Կորինթացիներին 5:10 մեջ ասում են, բոլորս էլ պետքա գնանք իր դատաստանի աթոռի մոտ, թե լավ գործի համար, թե վատ գործի համար։ Պետք է կայնենք։ Բայց ասես ոչ շիման չտանենք հետներս։ Դատարկ սենց մեր կայնենք Աստծու առաջ։ Ու Աստված նայ քեզ ասի, կներես էլի ոչ մի բան չես արել։ Ես 30, 40, 50, 60 տարի կյանք եմ տվել քեզ։ Ես քեզ օրհնել եմ, ես քեզ պահել եմ, ես քեզ պահպանել եմ, ամեն ինչով ապահովել եմ ու այսօր դու եկել ես դատարկ։ Now answer me, where is your fruits? Ասում եմ, երբ որ Ռայնարդ բանկին կներեք, բոնկ են, որ պետք է մահանար։ Աստված եկել է մի հատ մարգարու ասել է, արի քեզ մի հատ բան ցույց տամ։ Տարել ասեց, ասում է, հազարավոր մարդիկ կայնած երկնքում սպասում են։ Ասում ասեցի, դե ջան, սրանք ովքեր են։ Ասեց, սրանք այն մարդիկ են, որ բոնկեն քարոզել է։ Հազարավոր մարդիկ սպասում են, երբ պետք է բոնկեն մտնի ու ծափահարեն ու welcome անեն in heaven. I mean, think about you go to heaven, nobody's there. How sad is that? But սաղ վաղ մտակ մի բան մտածիկ։ Մենք չի մեր սենց եղավ։ How great is our God. Now, one last thing. Keep playing, brother. Keep playing. Let's go page 2, please. Եսայա 6:8-ի մեջ մի հատ հետարքիր համար կա։ Աստված ասեց, ով կգնա ու կավետարանի։ Ով կգնա ու իր վրա ծանրություն կվերցնի ու իմ գործը կանի։ Ով կա, որ կանի։ Եսան ասեց, ես կանեմ։ Եսան հարուստի երեխա էր։ Թագավորի ընտանիքի անդամներից մեկը, որ իմանալով, որ կարող է մի օր իրան սպանեն, որ տենց էլ եղավ։ Իրա քազնի տղեն իրան սուրով կդրեց։ Ասեց, ես կանեմ։ Ինձ մի օր Աստված եկավ ասեց, 5 տարի մենակ դու ինձ ասես ինձ սիրում ես, ասեցի, այո, ասեց, փակի ամեն ինչ ու հետև ես մարդիկ ունեմ, որ ուզում եմ, որ դու իրանց օգնես։ And I did exactly. Այսօր բոլորը դա Աստված կանչում։ Շատ է ասում գնացեք Արմենին օգնեք, շատ է ասում եկեք եկեղեցի սարքեք, բայց դու ինչ ես ասում, այսօր կանեմ, վաղը կանեմ, մյուս օրը կանեմ, մյուս օրը կանեմ, մյուս օրը կանեմ։ You're a liar, man. You're a big joke. And Satan keep telling you, yeah, do it next day. Do it next day. Next day. Yep. And he keep telling you, go to this church. Go to that church. Go to this place. Անցնում մեկ այդպես մի հատ մարդ ընդ գետին գցած sense անտիրական աստված ասում գնա խոսա հետը։ Չէ, վրազ եմ։ He can't use you because you're busy. Volunteer չես։ Եսան հարուստի տղա էր, կարար իրան ինչին էր պետք խառնվեր։ Ինքը լավ է գիտեր պոլիտիկան ոնց աշխատում։ Ինքը գիտեր, որ իր գլխի սարքելու։ Երեմիանը գիտեր, բայց ասին, ես կգնամ, ասեց, ես։ Դա համար Եսան համարում է volunteer prophet։ Ես կգնամ, ես կանեմ։ Դե դու էլ արա։ See, that's one of the fruits. Այսօր ես որ աղոտ կեմ ասում, Տեր ջան, you know what I do? It's weak. I need more. Շատ դուրինց։ Ես ինչ որ ես անում եմ, I'm not satisfied. I want more. More.
Oh, brother and my sister, the day will come when we all go to heaven. He's going to give me a crown. You're going to see and you're going to get jealous. And I want you to be jealous. My crown will be glorious. Yours going to stink. Because you've done nothing for God. You've done nothing for Jesus. Nothing for Jesus. Ինչ որ անեք ասում եմ իմ համար արեք. That's a fruit. It's a fruit. It's a fruit. So ոնց իմանանք Վահագ, որ դու քրիստոնյա ես, օրվա մեջ մտածում ես իր մասին, set-up schedule ունես, որ իր այդ շփվես, set-up schedule ունես, մտածում ես Աստծո ոնց սարքես, մտածում ես ոնց Աստծուն հաճելի լինես, Վալենտին ասում ես կգամ ես մի բան ես կանեմ, նստում մտածում ես, ասում օֆ, այն Արմենն անում, Ալենն անում, Վահագն անում, այլ There's many work in the body of Christ, many work. Yet some people have no work. Կանգնեք ոտքի. What's the song name? Jesus, you are the sweetest. Is that the song? Sweetest name of all. That's right. You always hear me when I call. You pick me up Each time I fall. You're the sweetest. You're the sweetest. Sweetest name of Let's do one more time, my sister. Jesus. Jesus. You're the sweetest name of all. Jesus. You always hear me when I call. Oh, Jesus. You lift me up each time I fall. You're the sweetest, sweetest name of all. Let's do one more time, people. Come on. Jesus. You're the sweetest name of all. Jesus, you always hear me when I call. Oh, Jesus, you lift me up each time I fall. You're the sweetest. Come on, people, let's sing one more time and praise His name. Jesus, you're the sweetest name of all. Oh God, I give you praise, Jesus. Oh, I love you, Lord. You always hear me when I call. Oh, Jesus, you lift me up each time I fall. Oh, hallelujah, the name of all. Come on, people, let's do it one more time. Jesus, you're the sweetest name of all. Come on. Jesus, I give you praise and honor. You always heal me when I call. Oh, Jesus, you lift me up. Come on, let me have this mic on. It's Rita's mic. Oh, I give you praise. I give you praise. Oh, let's do it one more time, people. Jesus, you're the sweetest name of all. I give you praise, Jesus. I give you praise. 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 Oh, I give you praise. Me up. Is this on? My fault. Come on, people, let's pray. I give you praise. Jesus, you're the sweetest. Oh, I give you praise. You're the first, the last, the same. Oh, Jesus. I want his mic up a little bit, please. Both of them up a little bit. You're the sweetest, sweetest name of all.
Keep praying, keep praying. Close your eyes and keep praying. And ask Jesus to touch you. Ask Jesus to visit you. Ask Jesus to touch you. I give you praise. Ya Bishtamai. You're the sweetest, sweetest name of all. Holy Spirit, softly sing for this song. Softly sing. Keep playing, Armin. Jesus, Holy Master, I know you love your people. Holy Jesus, in your statement you said that you will cause your people to walk in your ways. Then let it happen, Lord Jesus. Cause your people to walk, Holy God. And Jesus, when they pray, Lord, come and visit them. You're a God of mercy, God of love, compassion. You said to Isaiah, you said, let us reason. Let us reason. If your sins are multiple, I will make them whiter than snow. This is for you people. Keep playing, brother. Please keep playing. Don't stop. Holy Spirit, there's people here who needs recovery. There's people here who backslide. Help them to come back to you, Lord Jesus. That fear, that love you give them in the beginning. Fire in their souls. Jesus, we love you, Lord Jesus. Let everyone here connect to their hearts, to their minds, to you, Lord Jesus. Change their lives forever, Holy God. I feel His presence. Ստեղ մարդիկ կան, որոնք որ էլ չեն ապրում Աստծու համար։ Ստեղ մարդիկ կան, որոնք որ նորոգելու ժամանակն է ձեր հարցեր, ձեր սրտերը նորոգեք Աստծո նկատմամբ. Oh, I wish I can tell. I see some people, their hearts needs to be renewed. I see some people also, the demonic is running around in their minds. I see people in my spirit. The Lord is revealing to me this church. You know, He said to me just now, He said, it's my church. I'm glad for that, Lord. It's not my church, never been mine. People, God is talking to me. It's unusual visitation. Unusual visitation. Listen, Jesus, I give you praise. You know English, right? For a big hand, God brought you here. I see you have some knowledge, but not complete. Your heart is not complete. Now let me explain what that means. There's many things are circling, I see, in your heart, in your mind. Things that you ask yourself a question, don't do it. Because you're still a kid. You went too high some areas, think too deep. Do you know why I'm talking to you myself? Because I see this cloud is resting in your mind. I study this cloud. It's mainly demonic. It's there
to convince you for a specific day or specific choices. And the Lord says, my dear, my daughter, I brought you here. I will save you and I will bless you. Look at the love. I see His love toward you, my sister. His perfect love. Do you feel that? I feel His presence. Touch. Don't be afraid of Him. Jesus, you're the sweetest. The Lord says, my daughter, there will be a day that I will trust you, says God. I train you the things you were not supposed to be. And I give you enough, the Lord says. You have a strong heart, you think deep. But the time will come, God will use that for His glory. You know when the day will come. And it's not too far, my sister. It's not too far. It's not too far. Jesus, I give you praise and honor. Man, what an unusual way God is using me today. I saw His church. Some of you need to repent. Some of you need to renew your heart and minds. Շատ պետք է նորոգեք ձեր սրտերը եւ ձեր մտքերը. Ինքը ինձ ցույց տվեց այս եկեղեցու սրտերը. It's very unusual, very unusual, very unusual, very unusual. I never had this experience in my life. I give you praise and honor. Thank you, Jesus. Thank you, Jesus. I give you praise, Holy Spirit. Տեր ջան օրհնես քո ժողովուրդդ եւ իրենց կյանքը եւ Աստծո սուրբերն ասեն ամեն. That's it.